Բարև ձեզ, Ազատություն ռադիոկայանի եթերում Facebook-յան ասուլիսն է, այսօր մեր հյուրն է բնապահպան ակտիվիստ Եղիա Ներսեսյանը։ Առաջ անցնենք հարցերին, հա, եթե դեմ չես, Միմի մերի ներկայացող օկտատերը գրում է, ինձ հետաքրքրում է մի հարց. Ինչու որոշեցիք հենց այս ժամանակահատվածում վերսկսել բնապահպանական խնդիրներին վերաբերող ակցիաները, այն դեպքում, երբ Հայաստանում բողոքի արիք է բարձրացել, որ ընտրությունները կեղծվել են, չեք կարծում, որ հիմա ավելի լավ է միանալ այդ պայքարին և միասնական ուժերով հասնել ավելի մեծ արդյունքի։ Ինձ թվում մի քիչ սխալմունք կա ինձ հարցի մեջ, որ ասում են հենց հիմա եք ինչի բարձրացել, բնապահպանական պայքարը 2007 թվականից է, բոլորը գիտեն։ Ուղղակի ցանկացած դրամաբանական պայքար ունի ընթացք, վերելք, վայրեջք, վերելք, վայրեջք, որով չես կարող ընդհատ մի վերելք այդ թոնի վրա պահել։ Մնամանդ, երբ ռեսուրսը և քաղաքացիական գիտակցությունը այդքան բարձր մակարդակիճի դեր Հայաստանում, իսկ ինչ որ միանալ չմիանալու խնդիր երբեք չկա, որովհետև մի գա լոզունգ Հայաստանը պահպանություն, բնապահպանությունը Հայաստանը պահպանություն, այսինքն ցանկացած ինստումը մարդ, քաղաքացի ինքը պիտի հասկանա, որ այն Հայաստանը, որը պատկերացնում են քաղաքական ուժերը կառուցեն, դա պիտի կառուցվի նաև առողջ միջավայրում, առողջ մթնոլորտում, այսինքն մենք մեր առաջ խնդիր չենք դեր ինչ-որ մի գուսակցության, այլ մի քաղաքական ուժի միանալու։ Բայց առաջարկում է ավելի լավ չի հիմա միանակ այդ պայքարին։ Մեկը բոլորը միասին են, բոլորը դրամաբանական շղթաներ ունեն, այսինքն եթե բնապահպանները կարող են գնան թռչկանում ինչ-որ մի կետ պայքարեն և հաղթանակ բերեն, ինձ թվում է հիմա այն ժամանակը չի, ես տենց եմ մտածում, ես որպես իմ կարծիքն եմ էլի արտահայտվում այդ դեպքում, ավելի լավ կներ այսօր մենք մեր ուժերը կենտրոնացնեինք մի հատ կետի վրա և տեղանքային պայքար անեինք, որը շատ ավելի ուժեղ կներ, քան թե ինչ-որ վերացական, իմ համար ասենց ամբողջական այս պայքարը, այս թեմը վերացական, այո։ Լավ, անցնենք առաջ, Գուհար Հակոբյանը ասում է, հարգելի Եղիա, միթե ինչ-որ մեկի առանձնատան մոտ խմբովի մլավելը բնապահպանական խնդիր լուծելու ճանապարհ է, արդյոք դա ընդհանրապես ուշադրության արժանացնելու պրիմիտիվ միջոց չէ։ Ես տեղեկացնեմ նրանց, ովքեր որ տեղյակ չեն, որ մի խումբ բնապահպաններ ազգային ժողովի նախագահ Հովիկ Աբրահամյանի առանձնատան մոտ հավաքվել և ինչ էի կարել։ Դա ընդհանրապես ակցիա էին կազմակերպել, որի ընթացքում ֆլեշմոբի ժամանակ մլավել էին։ Արդեն դուք անվանեցիք, դա ընդհանրապես ոչ մի ֆլեշմոբ, ասեմ, շատ ստեղծագործական մոտեցում էր, պահիտակ ծնվեց, երբ որ մենք դատարանից դուրս էինք գալիս, երբ անցնում էինք Հովիկ Աբրահամյանի տան մոտով, ասենք, երեխեք, մի հատ չգնանք, ի վերջո մարդը գրում է մի ազգանուն, մականուն, սենց անվանենք, իդ մականունին համարժեք, գնանք մի հատ ֆլեշմոբ անենք, և ասեմ, շատ հետաքրքիր մի փաստ, որ հարց տվող ասում է ուշարություն գրավելու, ուշարություն գրավելու հնդարավես խնդիր չենք դրել մենք մեր առաջ, որ որոդը ցավոք սրտի արդեն մենք ուշարության կենտրոնում ենք, որ այդքան էլ հաջելի բան չի դու լինես հնդարավես ուշարության կենտրոնում, ուղղակի երիտասարդները նոր սերունդը, այդքան ստեղծագործը առողջ է, ինքը տարբեր գույների մեջ է, ինքը սև գորշ գույնի մեջ չի միայն, իրանք սենց նման ֆլեշմոբերով շատ ավելի ուրախ ու առողջ ստեղծագործական պայքարի միտում է ծնվում իրանց մոտ, քան թե անդադ ստանդարտ նույն ձևը հավաքվել պայքար-պայքար մինչև վերջ գորալ, օրինակ եմ ասում, այսինքն ստանդարտներ կա, որ փոխվում են, նոր երիտասարդությունը շատ ավելի ազատ է և շատ ավելի ստեղծագործական, ուղղակի այն մարդիկ, որ չեն հասկանում այս ձևը, ինչ անշահագում մլավել, մլավելը շատ լուրջ բան է, ով էր կարողացել մոտենալ այդ դանդարպասներին և մլավել մինչև օրս, չէ՞ որ երբ դա մի հատ կարծրաթիպի հաղթահարելա։ Բայց ինչու՞ մլավել, մականվան համարժեք արա։ Իհարկե։ Լավ, անցնենք առաջ, ես տեղեկացնեմ, որ մենք այս պահին եթերում ենք, այցելեք www.azatutyun.am, ինտերնետ TV-ով Ազատություն TV հետևեք մեր ընթացքին և լսեք նաև FM 102 հաճախականությամբ։ Գալուստ Նանյանը ասում է, ցանկանում եմ բարի եթեր ուղղակի, շնորհակալ ենք։ Այստեղ որոշ դիտողություններ են կարել, որպեսզի էջում քննարկումներ չծավալվեն, վիրավորական խոսքեր չհնչեն ձեր հասցեին, որոնք կային ու որոնք մենք շատ արագ հեռացրեցինք։ Վահայ Գևորգյանն ասում է, մեզանից ամեն մեկը, որ եղա 20% անի ու այդքան մտահոգվի հայ ժողովուրդը, թագավորի պես կապրի, այնպես որ քննադատելու փոխարեն մի բանով օգտակար եղեք, շատ են քննադատում ձեզ։ Շնորհակալություն, Վահային, քննադատում են բոլորին, ինձ թվում է, տենցը, դա առողջ մոտեցում է, ուղղակի միշտ բոլոր քննադատող մարդկանց ես կոչ եմ անում, դուք ինչ եք անում, հայրենասիրությունը չեն խոսում, ապրում են այդպիսին, դա նժդեհի բարերն է։ Հասկանում եք, բոլոր մարդկանց արարքներով չափեք, թե իրանք ինչ են անում։ Այսօր հանքերի դնորենները, այո, հանքարդյունաբերության վերջերը սկսել են Facebook-ում նույնիսկ, Facebook-ը, որը սոցիալական ավելի շատ ակտիվիստների դաշն է, այնտեղ մտնեն և քարոզեն հայրենասիրություն և ասելով բնապահպանները կեղծ հայրենասերներ են, մենք ենք իսկական հայրենասերները, գործատեղեր ենք ի վերջո ապահովում մարդկանց։ Ինձ թվում է ամեն դեպքում, երբ որ դու մարդուն հայ գյուղացուն հասցրել ես այդ
շեմին, որ ինքը այլ ընդրանք չունի, բացի հանքում աշխատելուց, արդեն որ միշտ մենք ասում ենք հայ ժողովուրդ, ես երբեք չենք ասել մենք որ ղապանցինը ստրուկ է քաջը, հայ ժողովուրդն է առ հասարակ ստրուկ, որով ինքը ընդունել է այդ խայ կանոնները, որ ինքը հանքը իր համար դարել է միակ ելքը, եւ հանքի վերջակետը ի՞նչ է, այ հայրենասեր հանքադերեր, ի՞նչ է կանելու, երբ որ հանքերը ավարտվի եւ մնա տարածքային միայն թունավոր ոչանբարներ, միգուցե տա է ձեր հայրենասիրությունը, ի՞նչ քննադատության մասին է խոսքը։ Այդտեղ նաեւ տարբեր կարծիքներ կան, հա, մեխադրանք որ դուք գրանտով եք ապրում բոլորդ։ Գիտեք, այդ գրանտների պատմությունը ես ցտումա շատ վաղուց, նույնիսկ անհիմն եմ համարում ես դրան անդրադառնալ։ Կան այդպիսի հարցեր, կան դրա դառնալ։ Միանշանակ պիտի լինի, այդ անխուսափելի է, ու դա ընդհանրապես գալիս է այն խումբ մարդկանցից ինքնին, որոնք իրանք են զբաղվում, իսկ ոնց այ որ դու մի բան անում ես, ուզում ես կոնտակտես, անպայման գցում ես դա ուրիշի վրա։ Երանի մեկը գա ապացուցի, իրոք որ մենք գրանտ ենք ուտում իրանց, ասած չնայած ասեմ դες մեր խմբի մեծ մասն էլ կարող իմ էլի կատակի հնչի, մենք նույնիսկ փորձում ենք չուտել, այսինքն մենք քիչ ենք ուտում, բուսասնունդ ենք մեծ մասս, նաև փորձում ենք հասկանալ, որ եւ միշտ դա քարոզում ենք, որ կյանքը ուտելու մեջ չի, դա ուտել չի էլի, մենակ դրա համար այդ գրանտակեր, այդ մենք կերակուրից հերոու մարդիկ ենք, դա մի հատ ուզում եմ մատնանշել։ Լավ, Արամ Թրոսյան ասում է՝ բարև հարգելի եղիա, բնությունը պաշտպանելը ձեր գործունեության նպատակն է թե հետևանքը։ Երևի ինչի ճանաչում, իմ գործունեության նպատակը չի կարա լինի։ Նայեք, մեզ ճանական մեջբերում կան եմ էլի։ Կյանքը անիմաստ իմաստը զրկվում է, երբ վերածվում է անվերջ պայքարի։ Պայքարն էլ ավաղ իմաստը զրկվում է, երբ վերածվում է կյանքի իմաստի։ Ես մասնակցում լուսանկարիչ եմ, երբեք իմ նպատակը չի եղել, դա նպատակ չի կարա լինի։ Դա կյանքի դա ապրելաձև է։ Իդեպ բնապահպանությունը, բնապահպան ակտիվիստ, որ ասում են, դա մասնակցություն չի։ Դա ապրելաձև է, դա կյանքը ընկալելու ձև է։ Այսինքն դու եթե բնությունը շատ ես սիրում, դու քեզ ներդաշնակես, ասես մի մասնիկն ես դու բնությանը, ոչ թե քեզ տարանչադու ես որպես էգոիստ մարդարարած, երբ որ սկսում են դա վերացնեն, ավիրեն, վտանգ է սպառնում։ Դու անպայման ուզում ես պաշտպանել։ Այսինքն ոնց որ մարդ իր սեփական դունը, եթե հարցակվեն քո տան վրա, դու կպաշտպանես, որով քո դունն է։ Հիմա նույնը հայրենիքն է, հայրենի բնությունը, երբ որ ի բացահայտ բոլորին վտանգված է, անտառները, սարերը, ջրվեժները, գետերը բոլորը, դու ստիպված պաշտպանում ես, դա գիտակցություն է էլի մարդկային, դա ոչ նպատակ է, ոչ էլ չգիտեմ ինչ։ Զբաղվում եք ձեր բուն մասնագիտությամբ։ Շատ քիչ, երբ հասցնում եմ, անկեղծ ասած, ավելին ասեմ, ես բացի մասնագիտությամբ ես 2 տարի շատ լուրջ փորձ եմ ունեցել որպես լեռնային ուղեկցորդ, ես աշխատում եմ Armenia Travel կոմպանիայի հետ նաև, ֆրանսիացի եւ կանադացի տուրիստներ են գալիս, իրենց տանում են հայոց լեռնաշխարհով մանը իտալիս դայլեր, այսինքն դարել իմ մասնակցությունը, բայց էլի ցավոք ծրտի հիմա չեմ հասնում այդքան զբաղվել իմ մասնակցությամբ։ Հենց այդ ժամանակ թե եկացալ բնապահպանական ինչ խնդիրներ ունեք մարզերում։ Ես իմ մոտ ամեն ինչ սկսվել է թրջկանից, ես բազմիցս եմ բացահայտել դրա մասին, որովհետեւ ես թրջկանի մասին հենց 2002 թվականից գիտեի, այն ժամանակ երբ որ Հայաստանում շատ քիչ մարդ գիտեր թրջկանին, երբ որ հասկացա թրջկանին սպառնում են նույն շաքեի ճակատագիրը, որ աշխարհում դեպի բան գոյություն չունի, ջրվեժի համար պետքա փող վճարես, որ ինչ որ մեկը իր ԿՄ հաջորդով քեզ թույլ տամի 20 րոպե վայելես բնության հրաշքը, որոշեցինք պայքարել, այնտեղից սկսվեց ամեն ինչ։ Լավ, անցնենք հաջորդ հարցին, Թարխան Բաղիրյան։ Ասում է՝ բարև հարգելի եղի, ես ողջունում եմ ձեր բռնածուհին, սակայն պետք է հստակ մի բան գիտակցել, որ Հայաստանի Հանրապետության ցանկացած ղեկավար դա նախ որոշվում է, հետո նաև նշանակվում Ռուսաստանի Դաշնության կողմից, եւ նրանց արչեւ դրվում է խաղի կանոններ, եւ չկատարողը կամ առարկողը արժանանում է Սպարապետի կամ Կարեն Դեմրճյանի ճակատագրին, եւ ես հավաստիացնում եմ բոլորին, որ պայքարը պետք է տանել Ռուսաստանի Դաշնության պես ուժեղ պետության հետ, որի հետևանքները սարսափելի են ցանկացած ուժեղ պետության համար։ Դու պատրաստ ես դրան կամ գիտակցում ես հարցի լրջությունը, նաև շատ կուզենայի հանդիպել քեզ ու մանրամասն քննարկել վերահսվածի իրականությունը։ Հետաքրքիր հարց է, բայց հարցին փորձեմ ես անգյունից անդրադառնալ։ Իհարկե մեծ հաջորդով կհանդիպեմ ես ցանկացած մարդու հետ, բացի իր նշած երկու զոհերից, Կարեն Դեմիրճյանից եւ Վազգենից, նաեւ Մոնտեներ, չէ՞, երբ ասում էր ով է ամերիկացին կամ ռուսը, որ հայի ճակատագիրը պիտի որոշի Հայաստանում, բայց ես ուզում եմ հստակ մատնացույց տալ, որ մեր թշնամին գլխավորը մենք ենք, հայի թշնամին հենց ինքն է հայը, իր մեջը կորցրած հայը, որը մենք չենք գտնում։ Այսինքն առաջին հերթին մենք եթե մեր ներսի հայի գտնենք, տեսակին գտնենք, դրանից հետո մենք կարողանանք ցանկացած մեծ համաշխարային քրեա օլիգարխի հետ հաշվի նստել, եւ իրանք ստիպված կլինեն մեզ եւ հարգեն եւ մեր հայ կանոններով խաղան։ Ուղղակի քանի որ դերը ստերկական է համակարգը, այդպեսինա որոշում են, ով ասել ռուսնա որոշում, ամերիկացին ոչ, հզորացի այնքան, որ բոլորը քո հետ հաշվի նստեն, դա է խնդիրը։ Պահանջատել լինելու խնդիր կա։ Այո, եւ գիտակցելու, որ սա իմ հողն է, իմ երկիրն է, դրանք լոկ բարեր չեն ասում,
Ու այո, գիտակցելով, որ երբ որ դու բարձրացնում ես միջազգային քրեա օլիգարխիա, այդ ամքես շատ ավելի լուրջ վտանգ ես բառնում, ու քեզ շատ ավելի հեշտ կարող են վերացնել, բայց հետո ինչ? Ավելի լավ չի մեռնել մի անգամ, քան ամեն օր ապրել որպես ստրուկ։ Լավ, Խաչատուր Ախսալալյան, բարև հարգելի եղեզ, ողջունում եմ ձեր կատարած գործը եւ հպարտանում եմ, որ Հայաստանում կան ձեր նման ակտիվ դիրքորոշում ունեցող անձիկ։ Հարցեր ողջունեմ խոսքանցանք առաջ։ Արմեն Սարդարյան, հարգելի եղեզ, որպես ՀՀ քաղաքացի ձեզ լիազորում եմ իմ բնապահպանական շահերը պաշտպանել ցանկացած երկրում։ Եթե նույնիսկ դա անում ենք գրանտակեր ուտելով, եթե նույնիսկ դա անում եք գրանտեր ուտելով, ես խոնարհվում եմ ձեր եւ ձեր ընկերների առաջ անցնեմ հարցին։ Էլեկտրաշոկի հետ կապված որևէ նորություն ունեք եւ դուք անձամբ խոսել եք էլեկտրաշոկի ենթարկված գյուղացիների հետ։ Հիշեցնեմ, որ հենց դատական հայց կա ձեր դեմ, կոնկրետ չէ, եթե չեմ սխալվում, որտեղ դուք Ամերիկայում ասել էիք, որ հանքում աշխատողները ենթարկվում են էլեկտրաշոկի։ Շատ կարճ անդրադառնանք այդ դատի հետ կապված, որովհետեւ մենք կողմը չունենք, այստեղ ու չկարողացանք ապրել իրենց։ Այո, խնդիրը հետեւյալն է, հարցը 2009 թվականից է բարձրացվել Ղապանում։ Առօրս տեղական մամուլին ոչ մի հիմնական հերքում չի դրվել, ինչքան բարձրացվել է, ոչ մի հերքում չի եղել։ Ուղղակի երբ խնդիրը արդեն Հայաստանի սահմաններից դուրս գնաց Ամերիկա, որտեղ կարող ավելի մեծ միջազգային լսարան լինի եւ որտեղ իրանք այսօր Denogold-ը սպասում է լուրջ ֆինանսական EBRD-ից 40 միլիոն դոլար վարկ է սպասում, որ իր ծրագիրը ավելի ընդլայնի։ Այդ ժամանակ իրանք հասկացան, որ միգուցե իրանք համբավին իրոք կգտնի, որով Հայաստանի սահմաններից դուրս է, եւ իրանք որոշեցին իսկ դատի դալ մի բանի համար, եւ որ ըստ լիքը խոսացել են դրա մասին։ Իսկ փաստացի այսօր, որով քիչաշփոս նշեցի, վախի մանավանդությունիկում ցավոք սրտի, վախի մտնոլորտ է, եւ մարդիկ, ովքեր խոսացել են եւ այդ աղմուկը բարձրացել են, այսօր միգուցե իրանք չգան այսօր խոսան դրա մասին։ Մենք հարցը փորձ շատ ենք անում, ես ամեն օր զանգում եմ։ Կան մարդիկ, որոնք ուրիշ ձևի են դժվել Denoi-ի հենց աշխատանքից, իրանք պիտի խոսան, վիդեո ձայնագրվեն, որ մենք դատարանում այդ գործերը ունենանք, բայց կոնկրետ էլեկտրոշոկի հետ կապված դեռ ոչ մի փաստ չունենք։ Ամեն դեպքում ես հավատում եմ ժողովրդին, ես այդպեսի մարդ եմ, եթե ժողովուրդը մի բան ասում է, ուրեմն մի բան գիտի, հասկանում եք։ Ես պետք չունեմ ապացուցելու, թե դա եղել է, թե չի եղել։ Այ իրանք Denon եւ ընդհանրապես ցանկացած միջազգային կազմը իրանք պիտի ապացուցեն, որ այդպես բան չի եղել։ Իսկ եթե չի եղել, ժողովուրդը ինչի է բարձրացնել։ Ժողովուրդը հիմար չի, որ անկապ սկսի ինչ-որ էլեկտրոշոկա կիրառել։ Դա ուրիշ բան ասա, թող ասա, որ դանակ են կիրառում մեր նկատմամբ։ Եթե ժողովուրդը մի բան բարձրացնում է, ուրեմն մի հիմք կա դրա մեջ։ Լավ, անցնենք առաջ։ Անուշ Ղազախյան ասում է, բարև ձեզ, ես Մոսկվայից եմ գրում, ես միայն մի բան կարող եմ վստահ ասել, ով կասկածում է, որ Եղիան բնապահպան է, ուղղակի թող իրա ֆոտոները նայի, մենակ ֆոտոները հերիք են, որ պարզ դառնա, թե այս մարդը Եղիան ինչքան է սիրում բնությունը։ Եղիա ջան, ես շատ անհանգիստ եմ, թեղուտի հետ կապված ինչ կարող եք անել, եթե իրենք բոլոր թղթերն ունեն, օրինական է ու ասենք սկսեն էլի ծառերը կտրել, ո՞նց է կկանգնեցնելու, իրենք շատ հզոր են, չգիտեմ, խի ես ամենաշատը մտածում եմ անտառների մասին։ Շնորհակալ ենք։ Թեղուտը օրակարգում են, այն չի որ թեղուտի հարցը քնած է։ Ավելին, այն որ մեր ընկերուհին բարձրացնում է այդ հարցը, որ օրինական է, վերջերս մեր սիրելի Հակոբ Սանասարյանը ասուլիս տվեց եւ հստակ ասաց, որ թեղուտը 77 օրենքի սահմանադրական եւ միջազգային կոնվենցիաների խախտում ունի։ Այսինքն թեղուտը բացարձակ ինքը անօրինական ծրագիր է, ոչ մի օրինական հիմք չունի։ Բայց որովհետև մենք նորից պիտի մատնանշենք, թե մենք ինչպիսի համակարգում ենք ապրում, ինչպիսի ռեժիմի օրոք ենք ապրում, դեռ ոչ մեկ չի կարողանում կանխի թեղուտի նման չարապաստիկ ծրագիրը, որը սպասարկում է 25 միլիարդ դոլար։ Եվ նույն մատնացույցն է, որ քիչաչ ասեցի, ելի միջազգային թալանն է, ելի այստեղ։ Գիտեք, թեղուտի հարցը ինձ թվում է մեգա կանխվելու է, ուշ թե շուտ։ Ուղղակի ինչքան շուտ կանխվի, այդքան քիչ վնաս կունենանք մենք։ Թեղուտը միայն այնպիսի ծրագիր է, որը եթե հայ ժողովուրդը թույլ տա, որ ի վերջո կատարվի, ուղղակի հաստատ, մենակ ես չեմ ասում, բոլոր մասնակիցներն ասում, մենք ունենանք Հայաստանի հյուսային հատվածում մի ամբողջական մեծ մերյալ գոդի, որտեղ այսօր, երբ Վալեքսը գլուխ է գովում, ասում է, ես խոպանչիներին իրենց բարերով ասեմ, դունեմ վերադարձնում, այդ խոպանչիները ամբողջ ընտանիքներով կախտելու են այնտեղից եւ չեն կարողանալ այնտեղ ապրել, երբ հանքի ծրագիրը ավարտվի։
Երանի այլ ընտրանքային ռեսուրսներ կան, որոնք դուք փորձում եք ցույց տալ ժողովրդին։ Փորձում ենք, այո, այդ ուղղակի շատ փոքր բաներ են իրոք ցավոք սրտի։ Այո, իրանք հույս են ներշնչում մարդկանց մեջ, ապացուցում են, թե դու կարող ես որպես գյուղացի ապրել, ոչ թե հանքափոր, աստծոդված բարիքով, մեղրով դու կարող ես շատ ավելի փող վաստակես։ Ուղղակի մի քիչ համատարած դադարցնելը շատ լուրջ ծրագիր է։ Իվերջո բոլորս գիտենք բնապահպանների եւ քաղաքացիական ակտիվի ռեսուրսը, եւ գիտենք Պետագան եւ Վալեքսի նման կամպանիաների ռեսուրսը։ Լավ, Տիգրան Գեղամյան, հարգելի ազատություն, այստեղ պետք է տրամադրվես, շատ լավ բան են խնդրում։ Հարգելի ազատություն, ռադիոկայան հնարավոր է, որ Եղիային խնդրեք հաղորդման վերջում կամ ընթացքում մի փոքրիկ կատարում նվիրի ու ընկերներին։ Խնդրանք, ուղղակի մի անգամ լսել եմ Facebook-ով ինքը ոնց է երգում ու շատ եմ հավանել։ Ես մի քիչ վստահ եմ, որ Եղիան անկաշկանդ կլինի, մի փոքրիկ հատված կնվիրի մեզ եւ ձեզ։ Գուցե հիմա, գուցե հաղորդման ընթացքում, գուցե վերջում։ Լավ, դուեն կերմիա հարցերը, հա, վերջացնեմ։ Okay. Շնորհակալի ամեն դեպքում։ Իմ կողմից ավելացնեմ, որ ինչքան էլ մարդիկ մեղադրանքներ հնչեցնեն, ինքը շատ արժանապատիվ է ամեն հարցում եւ իրեն քննադատողներին անգամ վախից ու նախանձից են դառնում։ Գեցես Եղիա ջան, ես հերոյ եմ ապրում, բայց միշտ կարդում եմ բոլոր հարցազրույցները, շատ խելացի երիտասարդ է, շատ հարց։ Եղիա, որն է ամենամեծ պայքարը եղել քո հասարակական կյանքում եւ ամենամեծ հաղթանակը քեզ համար։ Ինչպես դու չես հուսալըքվում տեսնելով ինչ է կատարվում մեր երկրում։ Հասարակական իմ ամենամեծ պայքարը դա դրճկաններ, որովհետեւ դա իմ համար ուղղակի վերածնունդ էր։ Ես վերածնվեցի եւ վերաիմաստավորեցի իմ կյանքը, այնուր քչերաչ մատնացույց տվեցի։ Եթե դու մի բան սիրում ես եւ դու չես պայքարում իր համար, ուրեմն քսերը կեղծ է։ Ես իրոք 10 տարի բնության հետ եմ ապրել, ես Հայաստանը շատ լավ գիտեմ, շատ եմ շրջագայել, ու ես հասկացա, որ այդ ցերը սուտ կլինի, եթե ես չպայքարեմ այդ բնության համար։ Դա որպես առաջին հարցի պատասխան, իսկ երկրորդ հարցը ինչ էր գնալիս։ Դա էր հաջորդը, խնդրանք էր ուղղակի, որպեսի շարունակեր երկել։ Հա, ինչպես դու չես հուսալըքվում, տեսնելով թե ինչ է կատարվում։ Ես դրա հետ կապված շատ եմ ասում, նմանավանդ նոր երիտասարդ ծերունին հուսալըքվել դանաշանակում է դառնալ կենթանի դիակ։ Առանց հույսի մարդ չի կարող ապրի, իսկ լավատեսության մասին երբեք խոսք չկա, ես երբեք լավատես չեմ, ես շատ իրապաշտ մարդ եմ, եւ ասեմ, ցանկացած մարդ, եթե ինքը պայքարի մեջ է եւ ինքը ընթացքի մեջ է, ինքը հաստատ իր անգողքից տեսնում են լավատես, որով ինքը գիտի ինչ եւ ուր է գնում։ Իսկ երբ որ գողքից ես նայում, ասում ես, մեկը ոչ մի բան չի փոխվելու, ինչի պայքարեմ, մտի պայքարի մեջ, զգամաշկիտ վրա ինչ է նշանակում պայքարել։ Իհարկե։ Լավ, Հարութ Աղլամազյան ասում է, հարգելի Եղիա, ուրախ եմ ձեր արած գործի եւ ձեր շուրջ հավաքված լավ մարդկանցով, որոնք պայքարում են մեր երկրում առողջապահպանական բոլոր վատ երևույթների դեմ, ես համոզված եմ, որ հաղթելու ենք։ Հարցս հետեւյալն է. եթե ձեզ առաջարկեն դառնալ բնապահպանության նախարար, դուք կհամաձայնվեիք ամենայն լրջությամբ։ Իհարկե ոչ։ Ինչու՞։ Ո՞նց այդ խնդիրները հենց դուք կարողանայիք լուծել։ Չէ, շատ բարձ բան պատասխանեմ, էլի, այդ ոչը շատ հստակ է, ասեմ, որ վերջերս երբ Խոսրովի վեդի էին գնացել, բնապահպանության նախարարը ինքը ինձ Խոսրովում ասեց, ինչի դու չես դառնում Խոսրովի արգելոցի դնորեն։ Ես քիչ ասեցի, որ ես մասնակցությամբ լուսանկարիչ եմ եւ վնասեր մարդ եմ։ Ես իմ ցանկությունն է, որին ես հաստատ կհասնեմ, որ Հայաստանում, երբ ավելի հանգիստ կլինի մթնոլորտը եւ ես կհասկանամ, որ բնությանը, մայր բնությանը ոչ մի վտանգ չի սպառնում, ես իմ կյանքը լինելու եմ գյուղում, մի շատ փոքրիկ տան մեջ, իմ գյուղատնտեսական, իմ էկո համակարգով, ես ինձ ցանեմ այն ուտեմ եւ իմ գենթայինների հետ։ Դա է իսկական կյանք, ես դրան եմ ցտում, ոչ պաշտոն, ոչ փողկապ, ոչ էլ աթոր։ Բնապահպանական խնդիրը արդյոք միայն Հայաստանում։ Ոչ, ամբողջ աշխարհում, ցավոք սրտի ամբողջ աշխարհում եւ նույն ձերագիրն է։ Այո։ Մի քանի մարդիկ ուզում են այդ դվյալ պետության եւ կողքի պետության հենց հիմա Կանադայում, Չինաստանում, բոլոր ամենազարգացած առաջինն է կամ վերջինը։ Ուղղակի Հայաստանի խնդիրը մեկն է։ Շատ փոքր է Հայաստանը, եւ Հայաստանը չի կարող նման աղետալի ծրագրերի դեմ երկար կանգնի։ Կանադան անզայրածիր է։ Կանադայի հյուսիսային հատվածում հենց հիմա Ալյասկայում շատ լուրջ խնդիրներ կա։ Իդե բնապահպաններին ընդդեղել են ճնշում, բայց Հայաստանը չունի, Հայաստանը այսքան է։ Մենակ Արցախում անցած դարվա ար հերոստանգերտը մի հատ հաղորդում կար, որ ասում են 300 հանքի լիցենզիա է տրված։ Այսինքն դուք մի հատ պատկերացրեք Արցախը իր փոքրությամբ եւ կետեր դրեք 300 հատ, առաջի հարցը որ տրամաբանական գծակի մարդը որտեղ է ապրում։ Հայաստանը ի վիճակի չի ուղագի այս ամեն ինչից դուրս գա։ Դրա մասին է խոսքը։ Լավ, Նարեկ Մկրտումյան, հարգելի Նարեկ, խնդրում ենք մարդկանց անուն ազգանունները գրեք կոնե։ Եղիա, եթե Սերժ Սարգսյանին տեսնեք փողոցում ձեր կողքով անցնելիս, ինչ կանեք։ Գուցե կասեք։ Մի հատ շատ խնդալու բան է այդ հարցի մեջ, չգիտեմ, իմ համար հումորային բան հիշեցի։ Ես ինչ ունեմ, իրան կասեմ, եթե առիթ ունենամ, հաստատ։ Ես չեմ ուզում էլի հերոսավել խոսալ, ես չեմ վախենում, բայց այո, ինչ որ կա, իրան պիտի ասես, չէ՞ որ դու ես հիմա
վերևը, տենց անվանենք, ինչի դու սա չես անում, այսինքն ինչ կան պետքա, և մի շատ կարևոր բան, ես իրան կդիմեմ հաստատ Սերժ Սարգսյան, իրա ամն ազգանը, իրան երբեք չեմ դիմի Բարոն նախագահ, որով ինքը իմ նախագահը չի։ Ես ինչի հիմա սա մատնանշեցի, մարդը ինքը պետք է հասկանա, հեչ կապ չունի, եթե այդ մարդուն նշանակել են, կամ նշանակվել է, կամ չգիտեմ զավթել են, հա, եթե ես չեմ ընտրել իրան, ես չեմ ընդունում։ Դա շատ կարևոր է, այսինքն դու ինքդ մի ընդունի, այնտեղ էլ է գալիս, էլի ստրուկ և դուրս գալու վիճակը։ Դուք քաղաքացի եք։ Իհարկե, և հպարտ եմ դրանով։ Հարութ Ալամազյանը նորից է հարցում, հարգելի եղեք, ևս մեկ հարց կուզենայի ուղղել ձեզ, Հայաստանում առկա խնդիրները բնապահպանության շրջակա միջավայրի պահպանման, հասնում են աղետալի մասշտաբների, ըստ ձեզ, սա վատ օրենսդրական դաշտի պատճառ է, թե վերահսկողության բացակայության։ Երկուսը միասին ես կասեի։ Մենք մեր օրենսգիրքը ինձ է մշակված, որ բոլոր միջազգային պետություններին այն մեծ թալանչիները ասենց անվանեմ, իրանց ձեր ադալիս կան Հայաստանը շահագործեն, նամանավանդ, որ երևի մենք աշխարհի միակ պետությունն ենք, որ ոչնչամբար հասկացողության համար 0% ադրուիկ հարկ դրել էլի։ Արամ Պետրոսյան ասում է, հարգելի եղա, չէ՞ կարծում, որ թեղուտի համար պայքարը թուլացել է հիմա, և ինչ է ծրագրվում անել այդ ուղությամբ, և այստեղ Մարիամը Սուխուդյան մի հղում է դրել, որտեղ գրված է հաղորդում հանցագործության մասին, այսինքն շարունակվում է պայքարը։ Այո, ես մեր ընկեր Արման, Արման Պետրոսյան, ես մեր ընկերոջ Արմանին կասեմ, և ընդհանրապես ցանկացած ՀՀ քաղաքացու բաց կոչ եմ անում, քանի որ ուղիղ եթերում ենք, ովքեր մտածում են, որ ինչ որ միտեղ պայքար կար, թուլացել է, լավ չի, միացեք ժողովուրդ, հասկանում եք, դա շատ կարևոր է, որ մարդիկ ինտերնետից, ֆեյսբուքներից դուրս կան, դուրս կան փողոց, դուրս կան հասկանան իրանք ինչ կարող են անել, և հերիք համտածենք, որ ինչ-որ մարդիկ բոլորի խնդիրները իրանք են վերցնելու, պետք է դրսևորվենք ի վերջո որպես քաղաքացիներ։ Այսինքն նույն այն մարդիկ, ովքեր հարցում են, գուցե թուլացել է, խորուրդ միանան ձեզ ու հասկանան։ Ոչ թե խորուրդ, դա կոչ է, պիտի միանաս։ Ինչ անշանակում թուլացել է, եթե միտեղ թույլ է, ուրեմն իմ կարիք ունի, չէ՞, այսինքն ֆիզիկական մարդու կարիք կա։ Ես նույնի դեպ Ամերիկայում եմ ասել, և ցանկացած տեղ, և որ սփյուռքահայերը մեզ ասում են, ինչ անենք, որ օգնենք, ասում եմ, եկեք Հայաստան, մենք հայ մարդու կարիք ունենք, որով արտակախտի մասշտաբը Հայաստան, դա սարսափելի է, և դա է բերելու լուրջ վտանգների։ Ու պատասխանը որն է, գան ինչ անեն։ Ձեր հարցի պատասխանը մի քիչ երկար կտևի, ինձ թվում է, միգուցե հերաժամը չի դիմում, ունենք ժամանակ, կարող եք ասել։ Գիտեք, երբ որ ես ինքս 2001 թվին եկա Հայաստան, իմ ծնողները լացում էին ու ինձ ասում էին, Հայաստան ես գնում, որ ինչ անես։ Շատ ես իմ կյանքի չեմ պատմելու, բայց ես այսօր կամ որպես քաղաքացի ամեն դեպքում նաև իմ պարտն եմ կատարում, և ցանկացած միջոց չեմ խնայում, որ գիտեք, նշդեհական նույնիսկ մեջ բերում եմ, սիրում եմ էլի մեծելի խոսքերով, ասում ավելի դժվար է հերոսավայել ապրել, քան զոհվել, թող կան բոլոր հայրենասեր, իսկական հայրենասեր սփյուռքահայերը, և թող կան հերոսի նման ապրեն։ Այսօր Արցախյան պատերազմը դեռ շարունակվում է, ես վստահեցնում եմ, հանձինս Հրաչի սպանությունը, որ տեղի ունեցավ Պրոշյանի գյուղապետի, այսինքն մենք ունենք այդ խնդիրը, մեր պատերազմը դեռ անավարտ է, մենք զինվորի կարիք ունենք, և ոչ թե մենակ զինվոր, որ խրամատում պիտի պաշտպանի, այլ զինվոր, որ իր կյանքով, ապրած կյանքով պիտի ապացուցի, որ հերոսավայել այսենց են ապրում, և որ կողքի հարևանը ցեմուշկայա թափում վերելակի մեջ, կնասես մի արա, խոսացող, հասկանում եք, դա կերպար է, դա հերոսի կերպար է։ Անի Խաչատրյան, շատերին թվում է, թե բնապահպանական ակտիվիստները պարապ մարդիկ են, ոչ մի մասնագիտություն չունեն, ոչ աշխատանք, ոչ էլ ընտանիք, դրա համար էլ այս գործերով են զբաղվում և գրանտ են ստանում, ես գիտեմ, որ դա այդպես չէ, բայց մանրամասնեք մյուսների համար։ Անիին ասեմ հետևյալը, որ ուղիղ չի աչ անդրադարձանք ամենան, մի անգամ գրանտին համար։ Ձեր շարքերը մի քանի հայտնի մարդկանց անուններ կարող եք տալու, ասել, որ իրենք իրականում ինչով են զբաղվում, որ իսկապես մարդիկ հասկան, որ գրանտը սպառված թեմայի արդեն վաղուց։ Հա, էլի ու անիմաստ է հնչեցնել, որովհետև ուղղակի դարել է այդ թուրքական էժանագին ծամոնը, որ մարդու բերանի մեջ անդատ ադամների տակ գտնում, հետո դուրս չի գալիս, այդ գրանտ բառը դարել է նմանատիպ ծամոն, և շատ քիչ խավի մեջ, քիչ մարդկանց մեջ, ասեմ, որ բոլորը ունեն մասնակցություններ, վադից լավից ամեն մեկը ինչ-որ չափով աշխատում է, գտնում է պայմաններ, որ ապրի, բայց նաև չի զլանում, որ պայքարի, չի զլանում երկու ժամ քիչ քնի, բայց երկու ժամ հանրային կյանքով ապրի, իսկ մարդկանց համար գիտեք միշտ ամենազարմանալին ինչն է եղել Հայաստանում, երբ որ գնում մի բանի համար պայքարում ես, ասում ես շահը դվորն է, շատ հետաքրքիր է, որ մեր մեջ այդ հոգեբանությունը դրին ասած արմատական մեր ժողովրդի մեջ սրսկեցին, ինչի պարտավոր է պետքա, եթե դու մի բանի համար պայքարում ես, անպայման քո անձնական շահը լինի, չէ՞ որ իմ
Եվ բացանկացած մարդու դրամաբանական նորմալ հայրենիքի շահը քեզնից շատ ավելի վերև է, չէ՞ որ դա համընդհանուր շահ է։ Հիմա այդտեղ մի այլ պատասխանել է շրջանառության մեջ դրվել։ Ես չգիտեմ, գուցե վստահ եմ այսքան, որ լսել եք, որ հասարակական ակտիվիստները իրենց շատ ակտիվ են պահում, որպեսզի բախումներ ունենան ոստիկաններին, որպեսզի հետագայում Հայաստանից մեկնելու համար դեսպանատներում ավելի հեշտ անցնեն այդ օքեյ ասվածը ստանան։ Անկեղծած ձեզնից առաջ անգամ լսում եմ այդ հարցը, բայց մաշտոցի պայքարը հենց միայն դրա ապացույցն էր, որ առաջի օրվանից մենք ոստիկանությանը վերաբերվեցինք որպես առաջի հերթին ՀՀ քաղաքացի, ոչ թե որպես ոստիկան, եւ ամիսներ անց իրանք կարողացան ապացուցեն եւ բազմիցս բարձրացնել եմ ես դրա մասին, այն վրանի գիշերը, որ եկան վրանը ճարտեցին դարան, որ իրանք դեռ ոստիկան են, մինչեւ ՀՀ քաղաքացի լինելը ցավոք սրտի, ինքը ոստիկան է։ Ես հավատում եմ, որ ոստիկանական շարքերում լիքը լավ տղեր կան, որ եթե ժամանակը գա, իրանք կանցնեն ժողովրդի կողքին, բայց քանի որ դեռ ինքը համազգեստով է, ինքը կատարածու եւ ինքը հրաման է կատարում, այսինքն ոչ մի ակտիվիստ այսօր ոստիկանի հետ բախում անելու հաստատ խնդիր չի դրել երաջ, որով մենք ոչ գրիլ ենք առաջարկում, ոչ էլ պատերազմ, թագարակը։ Այսինքն այս պահին դեռ համազգեստավոր մարդիկ ժողովրդի կողքին չեն։ Իհարկե, չեն էլ կարող լինեն։ Ես հիմա փոքր մի հատ մեջբերում եմ, էլի նայեք, վերջերս բան ա եղել, ասում են օպերայի երկու արձանները, պատվանդանները պատմամշակութային արձան են, ու դապես դա վերևից հրաման է, ընդամենը, այո, ոստիկանները գալիս են, ինչ ասնում են, տեսել եք ինչ կան խառնաշփոթություն առաջանում։ Եթե պատմամշակութային արձան է, դուք այդքան դողում եք ձեր սիրտը, եւ դուք հրաման չեք կատարում, բայց դա հրաման է, որը բոլորս տեսնում են, վերևից ծանգում են, մաշտոցի շուկան հենց հիմա քանդում են, օլիգարխները զավթել են եւ քանդում են ճարտարապետական լուրջ կարույց Հայաստանում։ Ինչ չեք պաշտպանում այդ կարույցը, որով վերևից հրաման չունեք, հասկանում եք, այսինքն դուք ոստիկաններդ բոլորդ կատարածու եք, դուք հրաման եք կատարում, դա է խնդիրը։ Ոստիկանը ժողովրդի կողքին չի այսօր, դա ապացույց է, որ այսինքն իսկապես կան բաներ, այո, ես անկեղծ եմ ասում, ես ոստիկանների մեջ լիքը լավ տղեր կան, որոնց հեշտակների ջոկատ եմ։ Այո, նույն հրեշտակների ճոկատը, նույն իրանց ես այսօր անդրադարձել եմ, չէ, երեք կալած վիում հարցազրույցի մնաց։ Իրանց ճոկատից մի հատ փող կնտավետ կա Արթուր, որը Ալավերցի է։ Ես հենց հրապարակում իրան հետ խոսում եմ Թեղուտի հանքից, որով ինքը Ալավերցի է։ Ինքը ասում է, թե հա, բայց մարդկանց աշխատա տեղա պետք եւ այլն եւ այլն։ Ասում եմ, լավ, հասկանում եմ, իմաց քեզ երկար չեմ ուզում բացատրել։ Ասում եմ, հենց հիմա ճազմեն անօրինական կարույց է, ինչի՞ չեք պայքարում դրա դիմաց։ Չոր անօրինականության դուք դեմ եք, դուք ոստիկան։ Գիտեք ինձ պատասխանումը, դե դա ճազմեն է։ Այսինքն հասկանում եք, մեր մեջ կա այդ խնդիրը, դե դա ճազմեն է, դա սիթին է, դա բան, հասկանում եք։ Չէ, դա ինչ, եթե դու ոստիկան ես, դու երթվել ես, որ քո ժողովրդի կողքին պիտի կանգնես, կանգնի, մի սպասի վերևից քեզ հրամանդան։ Բառացիորեն 3 երբ ՀՀԿ գրասենյակի շուրջ հավաքվել էին բողոքող մարդիկ, ոստիկաններից մեկն ասաց, որ նորմալ է, որևէ երկրում ոստիկաններին չեն սիրում։ Կիսում ես այդ կարծիքը, ոչ կապես, որ բոլոր երկրներում ոստիկաններին չեն սիրում, որովհետև իրենք օրենքն են պաշտպանում։ Ես կարծում եմ, որ ոչ, ընդհակառակը ոստիկաններին շատ երկրներում երևի ավելի շատ հարգում են, ընդունում են։ Մեր մոտ դեր այդ սերը չկա, որով մեր մոտ ոստիկանը դեռ չի ցուցաբերել։ Ինչքան էլ փորձում են իրանք ավելի ազնիվ, ավելի լավ է Երևան, բայց ցավոք սրտի ասում եմ, իրանք միշտ գործում են նույն ձև։ Իրանք չեն նայում իրանց դիմացի քաղաքացուն որպես ինքնաօրենքի դերը։ Նայեք, սահմանության երկրորդ կետը ասում է իշխանությունը պատկանում է ժողովրդին։ Ոչ մի ոստիկան Հայաստանի Հանրապետություն այդ կետը չի նայում որպես այդպեսին։ Չի նայում, որ իր դիմացի մարդը քաղաքացին եթե մի բան է ասում, ինքը իշխանություն է, դու իրան պետք է առաջի հերթին հարգես։ Ոչ, ինքը նայում է իրան որպես ընդդիմություն, ու փորձում է վերևից ինչ հրաման ստանա, տա կատարի իր նկատմամբ։ Այսինքն դրա համար դեռ մեր ոստիկանները այդ մագարտակին չեն բարձացել։ Եղա հենց նոր ընդդիրը հարց է ուղարկել։ Հերթական Երևան Սիթի շինարարության պատճառով Մալաթի համայնքում մեծ թվով ծառեր են կտրվում։ Հարցոք բնապահպանները տեղյակ են այդ մասին։ Ասում են այս պահին։ Ես տեղյակ չեմ, կոնկրետ եթե իմ անունից խոսանք, հետաքրիր է, շնորհակալ եմ, որ հարցը բարձրացանվում է։ Երանի տեղանքային բնակչությունը, ոնց որ մաշտոցում իսկ սպանի առաջի ժամանակ, չնայած հիմա բոլորին երևի փող են տվել, որով լրում են, ոչ մեկ չի պայքարում հիմա, շատ խնդրալու է, իրանց դեմը փոսերը, իրանց դեմը փոշիրը, աղմուկ է։ Երկու օր, հիշում եք, վերջերս հետքի լրագրողի վրա տեղացի բնակիչները ոնց էին հարցակվում, այսինքն դա է խնդիրը, Երանի տեղանքային Մալաթիայի բնակիչները իրանց դրսևորեն որպես քաղաքացի եւ փորձեն մի բան, ես չգիտեմ։ Բայց դուք հանրային օրակարգ, այո։ Լավ, Գագիկ Հարությունյան, հարգելի եղիաբող, ճանաչում եմ ձեր գործունեությունը։ Հարց առաջին, ինչու բնապահպանները չեն տրամադրում ապօրինի հակաբնապահպանական երևույթներ նկատելիս հանրապետական մակարդակով արագ արձագանքման համար, հեշտ հիշվող թեժ հեռախոսահամար։
Ես կարող եմ ասել մի քիչ հումորային կհնչի, բայց իմ համար արդեն երևի թեժգիծ է դարել, օրվա մեջ մենակ 300-ը զանգ երևի ես եմ ստանում։ Էլի աչի ծախից մեկը զանգում ասում է հայտի ծառն են գդրում, մեկը զանգում է։ Իդեպ ես հիմա հասկանում եմ իմ շատ սիրելի ընկերոջ Մարիամ Սխոտյանին, թե ինչ ինքը բջջային հերախոս չի պահում։ Փոշմանել եք որ հերախոսը։ Բոլորը գիտեն փաստորեն ձեր հերախոսը համար։ Հա շատ են զանգում ամեն դեպքում։ Հիմա կհրաժարվեք հնչեցնել հերախոսը համար, գուցե հենց ես բնակի չցանկանա ձեզ զանգահարել։ Կհնչեցնեմ։ 091 31 92 51 կարող եք զանգել։ Այսպիսի դեպքերի դեպքում խնդիր չկա, բայց ամեն դեպքում Գագիկի հենց հարցի հետ կապված աշխատում ենք մենք իրոք ունենանք ավելի կազմակերպչական լինի, դրա համար մենք ստեղծեցինք համահայկական բնապահպանական ճակատը, որը շուտով ինստումակ ունենա իր տարածքը, իր գրասենյակային համարը եւ մի քիչ քիչ ինքը ջայն հերախոսը կզանգի։ Լավ, Գագիկ Հարությունյան երկրորդ հարցը ասում է. «Անձամբ ես գիտեմ 7 հասարակական խումբ, նախաձեռնություն կամ էլ կազմակերպություն, որոնք բոլորը ցանկանում են օժանդակել կամ էլ ռեալ պայքարում են այս թեմայի խնդիրների լուծմանը, թրջ կամ փրկենք թեղուտը, Eco Arm Glow չենք լրելու, մենք ենք այս քաղաքի տերը, համահայկական բնապահպանական ճակատ, կանաչ ներկուսակցություն եւ այլն»։ Երևի թե 7 չէ, 27 էլ կհաշվենք։ Դուք ավելի լավ կիմանաք բոլորի մասին։ Ինչու՞ միաբանության օրինակ չեք ցուցաբերում հանրությանը ներկայանալու որպես մեկ կազմակերպված ուժ, որի կարգապահությունից արդեն շատերը կվախենան մտածելով հերթական փոքր հեքի կամ այլ հանքի իրավաբանական հերթական նախագծում գումար ներդրելու շատ ռիսկային հեռանկարից։ Հարցը շատ դրամաբանական է։ Ուզում եմ համախմբվել։ Այո, ուղղակի դրա համար է շատ դրամաբանական սիրուն հարցը ինձ թվում է, որը լիքը սրտցավ հայերին մտածելա տեղի կատվել, բայց ես մեր հարգելի Գագիկին ասում եմ, վստահ եմ, որ ինքն էլ գիտի, պատմական փաստը ցույց է տվել, որ հայ ժողովուրդը համախմբվում է միայն ամենաթեժ պահերին։ Բացառվում է այդքան քաղաքացիական նախաձեռնություններ կամ ՀԿ-ներ համագործակցեն խաղաղ պայմաններում եւ որոշեն հանրային օրակարգ մշակեն եւ սկսեն այդ օրակարգով պայքարեն, չէ՞, որ ի վերջո եթե գա 4 հայ կամ 6 կարծիք։ 6 կարծիք, այո։ Դա մի քիչ բարդ բան է ամեն դեպքում։ Երանի այդ բանը լինի, չնայած ես դրան այդքան չեմ հավատում։ Ասում եք դուք բնապահպաները ունեք գրասենյական որևէ սրա լսարան, որ կարելի է այցելել առավել մոտիկից ծանոթանալու համար, կոവിഡ് ասած մեր գլխի գալիք բազում խնդիրներին եւ դրանց լուծման համար առաջարկվող յուրաքանչյուր իսկայլերին։ Ես քիչ առաջ պատասխանեցի այդ հարցին, մենք փորձում ենք գտնենք հիմա տարածք, որտեղ ավելի հստակ հասցեք ունենանք, նայե որ մարդիկ հանրությունը ժողովուրդով դեր ունենան դիմեն եւ email-ով եւ հասցեով, հենց ասում եմ այդ մտքի համար ծնվեց համահայկական բնապահպանական ճակատը։ Լավ, Հակոբյան Եվան ասում է, հարգելի եղեադուկ, Հայաստանում հանդես է գալիս իբրև բնապահպան, իսկ արտերկրում խոսում մի ամբողջ ազգի անունից, բողոքում է քննադատում տարբեր մարդկանց, իբրև թե ներկայացնում եք հայ ազգի անլուծելի խնդիրները բնապահպանության ոլորտում տիրող ալանթալանը։ Արդյոք դուք իրավունք ունեք խոսել ամբողջ ազգի անունից, այն դեպքում, որ ձեզ համարում են գրանտակեր ու ոչ միայն։ Նույն հարցն այս թվում անիմաստ է պատասխանել, բայց բայց մասամբ կարելի է պատասխանել։ Այ հենց մասամբի մասին ուզում եմ ասել, այն իրավունքի պահով եմ էլ ուզում ասել։ Ցանկացած քաղաքացի ունի ցանկացած հարց բարձրացնելու իրավունք, ավելին այսօր այդ իրավունքը մեր ժողովրդից զավթել են հենց Պարինբոնի մաստով տարածելով վախի մթնոլորտ, հանձինս Գետահովիտի գյուղացիքին, որ որ իրանք իրան ձայնը բարձրացեցին հեքի կառուցման ժամանակ, դրին ջնշեցին եւ ամենաակտիվներին սկսեցին նույնիսկ անձամբ սպառնալ եւ վախացնել։ Եվ ինչի՞ չբարձրացնել ցայնը, ինչի՞ չխոսալ քո օրակարգի մասին, մենակ բամբասելով, մենակ իդեպ մենք չենք բողոքում միայն, դա շատ կարեւոր է, մենք նաեւ առաջարկում ենք այլ ընդրանք, այսինքն ասում ենք, եթե ոչ սա ուրեմն ինչ։ Իսկ ավելի կարեւոր հարց ես կուղեմ հարց տվողին, այն որ ասում եք ակտիվիստը իրավունք ունի, արդյոք այ ովքեր հիմա մեր երկրի ընդերքը թալանում են, որը շատ սարսափելի բան է, բոլորը գիտեն ովքեր մեջն են այս հարցին, արդյոք իրանք այդ իրավունք ունեն, ով է իրանք այդ իրավունքը տվել, որ իրանք թեղուտի անդարները կտրեն, ամուրսարը պայթեցնեն, գյուղացիքին ջանշեն, ով է մի քիչ եթե իրավունքից է խոսում, մի քիչ այդ դաշտի իրավունքի մասին, խնդրում եմ թող հետամուտ լինեն։ Լավ, Գանե Գրիգորյան, Եղիա ջան, բարև։ Դուք Հայաստանի Հանրության գրանցում ունեք, եթե այդքան հայրենասեր եք ու տարապում եք այդ երկրի բնապահպանական խնդիրների համար, ուզում եմ հասկանալ, ունես արդյոք ՀՀ-ի գրանցում։ Իհարկե ունեմ, ես քիչ առաջ անդրադարձա դրա մասին։ Մի կարևոր բան էլի մեջ բերեմ այս գրանցման համար, ինձ թվում է լիքը սփյուռքը հայրել կլսեն իմանան։ Ես Հայաստանը եկել 2001 թվին, 2002 թվին ես Օվիրում դիմում եմ ներկայացրել, որ ուզում եմ հրաժարվել սիրիական քաղաքացիությունից, ուզում եմ դառնալ միայն ՀՀ քաղաքացի։
ով իր ինձ մերժել է, ասելով որ 2008 թվին երկհակասություն օրենք կլինի, այն ժամանակ կդիմեք ու կստանաք երկհակասություն։ Սա իր պատասխանը։ Հաստատ 2008-ին եք դիմել ու այո, դիմել եմ առաջիններից եմ, որը ստացել եմ հակահակասություն։ Ասեմ, ավելին ասեմ, սիրիական անձնագիրս վաղուց ժամկետն անց է, ինքը ուժի մեջ է, որը չի հետաքրում այդ երկհակասությունը։ Լավ։ Հաջորդ հարցը, ժառանգության շարքերին ինչու՞ միացաք, կարծեմ դուք բնապահպանական խնդիրներով եք զբաղվում, ոչ թե քաղաքական, գուցե քաղաքական սպասումներ ունեք։ Այդ մի քիչ անհետ հարց է, ես ոչ մի տեղ, ընդհանրապես գամի մնկերներ ընդհակարակը մենք 20 օրը քարոզում ենք, որ վերջին հանրահավաքի ժամանակ երբ պլակատներով բնապահպանները մտան, գուցե դա ի նկատի ունեն։ Բայց այդտեղ չի նշանակում իրար։ Ուղղակի ասում ենք ուշադիր չի հետևում հարց տվողը։ Մենք ամենտեղ քարոզում ենք, որ գուսացությունների ժամանակաշրջանը ավարտվել է, եկել է հ քաղաքացու ժամանակը, ինչ գուսացություն, ինչ միանալ, այս բան չկա։ Դուք եթե չեմ սխալվում, պետք է ելույթ ունենաք, հա։ Այսօր, այո, ինձ խոստացել են, որ ես Ո՞նց է ասեք, որ դա չի նշանակում միանալ, որը մարդիկ չմտածեն, այստեղ ասեք, որ գնացիք մտածեք։ Դա բարիք, դա ճիշտ եք ասում, որովհետև այսօր եթե հարթակից խոսամ, ընդհանրապես իրանց մոտ ավելի կհաստատվի այդ մեթոդը, որ մենք միացել ենք, ոչ, մենք չենք միացել, եւ այնտեղ ոնց որ բոլոր քաղաքացիական ընդվզողներին խոսք են տվել, ինձ էլ են ուզում տալ, որ կոնկրետ անդրադառնամ եւ այդ դատի հետ կապված եւ հանքարդյունաբերության ոլորտից։ Լավ։ Ինչպես եք պահում ձեր ընտանիքը, որտեղ եք աշխատում ու որքան գումար եք վաստակում, եթե ողջ օրը զբաղված եք այդ ակցիաներով ու պնդում եք, որ ձեզ չեն վճարում, ապա ինչպես եք ընտանիք պահում, երբ ողջ ժամանակը ծախսում եք բնապահպանական ակցիաների կազմակերպմանը։ Հարցին պատասխանը բազմիցս եմ տվել, նույն ձև կգրկնեմ, որով դա մի ձև է իրականության մեջ։ Ուղղակի մի հատ այդտեղ, որ ինչքան եք վաստակում, արդեն հետաքրքիր է, միգուցե իրանց նաև հետաքրում է իմ շորերի ռազմերը, ոտքերը, հա, էլի այնտեղ շատ մանրամասներ, խնդալու էր մի քիչ, բայց ամեն դեպքում ասեմ, ես լուսանկարիչ եմ, ունեմ 4 թերապայթ, եթե իրանք հասկանում են թերապայթի մասին, 4 թերապայթ արխիվ լուսանկարների Հայաստանի, երբ որ ցույց եմ տալիս այդ նկարները իմ եւ արտասահմանյան ծանոթներից եւ տեղացի, իրանք իրոք զարմանում են եւ ասում են, սա Հայաստան է։ Արորս ես այդ նկարները, որով շատ մեծ բազա ունեմ, 10 տարի նկարել եմ, քիչ ժամանակ չի էլի։ Արորս վաճառում եմ ես դրանք, որպես հստակ արխիվ, ասեմ ավելին, բոլոր ընկերներս, որոնք աշխատում են, մեկը բանկում, մեկը վիվասելում, երբ որ իրանց մոտ նման Հայաստանի բնապատկերներ պետք է լինում, իրանք ամիջապես դիմում են ինձ, օգնելով, որ ես երկրորդ կողքից եկամուտ ունենամ, որովհետեւ բոլորը փակ վերևին, որով գիտակցություն կա, որ ես իրանք միշտ իրանք են ասում, ամենայն ազնվությամբ են ասում, դու որովհետև մեր տեղել ես պայքարում, մեր համար ել ես պայքարում, ենք էլ ես ձև ենք պործում նաև կեզ օգնեմ, այո, ունեմ եղբայրս հարազատ, որ ինձ օգնում է, և այդպես ընկերներ են օգնում, մեկը գործ է տալիս, երբ հարմար առիթ եմ ունենում, գնանում եմ սյոմկա եմ անում, նկարահանում եմ, որով դա իմ գործն է, երբ որ ժամանակ է լինում։ Իսկ ինչքան գումար եմ վաստակում այդ հարցի մասին, նորից պիտի անդրադառնամ, եթե ուզում եք իմանաք, ես ինչքան գումար եմ վաստակում, առաջի հերթին իմացեք Հայաստանի Հանրապետության հանքատերերի տնօրենների աշխատավարձը եւ բանվորների աշխատավարձը եւ մի հատ համեմատական անցեցեք, արդյոք իրանք ինչի են այդքան մեծ գումար ստանում։ Լավ, Գուրգեն Մխիթարյան, բարև եղի, ինչպես անել, որ բնապահպանումը լինի բառացիորեն եկամտաբեր եւ թեկուզ այդ պատճառով ավելի շատ մարդ միանա։ Դեռ եկամտաբեր չի արդեն շահարկվում է, բա որ Հա, ինքը չի կարա եկամտաբեր լինի, ընդհակառակը իստում է բնապահպանական շարժման դեր, որ ամենալուրջ ուժը հենց դրա մեջ է, որ ինքը կամավորների, որովհետև կամավորը մեջտելով երբ կասում, ով կամավոր է գրվում, այն օրից հերոս է նա։ Ով կամավոր պայքարում է հանուն բնության, դա շատ լուրջ բան է, ուրեմն ինքը մի հատ գիտակցություն, չասեմ ավելի բարձր, բայց մի գիտակցություն այն կողմը գնացել, եւ ինքը արդեն շատ ավելի լավ գործ կարողանի, քան թե հազարավոր որտեղ վարձադրվում են։ Հարութ Աղլամազյանը, հերթական հարցը, բարև եղի, երեք տաքսիով գնում էի, հետաքրքրվեցի, թե ինչպես են վարորդի գործերը, նա պատասխանեց, որ հիմա լավ է, բայց հետո լավ չի լինելու։ Հարցնելով ինչու, պատասխանեց, գուցե մի քիչ չափազանցնելով, որը 5 ընտանիք դեպի օթանավակայան եմ տանում։ Իսկ 2 օր առաջ էլ իմ ընկեր իր նորաստեղծ ընտանիքով մեկնեց արտերկիր, մշտական բնակության հարցս հետևյալն է. հնարավոր է արդյոք լուծելով բնապահպանական խնդիրները կանխել աղետալից չափերի հասնող արտագաղթը։ Միանշանակ հնարավոր է բնապահպանական խնդիրները լուծելով, եւ ոչ թե այսօրվա լուծումները, որ քիչ այս մատնանշեցի, չէ՞, Ալեքս ասում է, մենք վերում ենք արտակախտով գնացած խոպանչիներին։ Այսօր բնապահպանական խնդիրները, եթե ստանան դրամաբանական ու նորմալ լուծում, այսինքն գյուղատնտեսությունը զարգանա գյուղերում, հասկանում եք, այդ կարգի գործեր, որտեղ մարդը կարողանա եւ ինքը, եւ հաջորդ սերունդները ապրեն, հաստատ մարդիկ ոչ կարտակախտեն եւ ընդհակառակը դրսի ապրող մարդիկ հետ կվերադառն։ Իսկ եթե մենք այսօր զարգենք տվել հանքարդյունաբերությանը, միայն Հայաստանով մեկ դապացույց է, գնացեք նայեք բոլոր գյուղերում, կամ հեքեր են սարքում, կամ հանքեր են կառուցում, պայտասնում, դա երբեք հերանկար չի կարող անել, ընդհակառակը դա
ավելի շատ օգնում է մարդիկ արտակախտեն, որով, այսինքն ծրագրերից ավարտին, դա նկատի ունեմ, էլի, որով ոչ մի հանքի կողք ավարտվելուց հետո մարդ չի կարող ապրի։ Լավ, Գևոր Գևորքյանը, ժամանակը սպառվում է, մենք այստեղ ժամանակ պետք է թողնենք, որպեսզի դու երկես մի փոքրիկ հատված մեծնվիր այս բոլորից։ Գևոր Գևորքյանը գրում է՝ «Եղիա, կանաչ տարածքների պահպանման համար պայքարը ոգևորիչ է, գեղեցիկ, բայց ավելի արդյունավետ է հիմնավոր չի լինի ձեր գործը, որին զուգահեռ Երևանում մարզերում կանաչապատման ծրագրեր իրականացնեք. Գոնե այդ դեպքում ավելի քիչ ձեզ ու ձեր համախոհներին կմեղադրեն գրանտակերության համար և ավելի շոշափելի կլինեն ձեռքբերումները. Ի դեպ, Սուխուդյան նուր է, շուտվանից չենք տեսնում, շնորհակալություն»։ Մի քիչ հարցը երևի չկարողացա հասկանալ, բայց ծառերդ ենք եկած։ Ամեն դեպքում հենց հետաքրքիր է, ծառերդ ենք եկել, մենք անցած շաբաթ ծառադուն գարեցինք համայնական բնապահպանական ճակատով, 50-ից 60 սոսեներ տնկեցինք ազատության զբոսայգում, դիմել էինք քաղաքապետարան, իրանք մեզ տարած տրամադրեցին, մենք էլ խոստացանք, որ հնարավորինս լինելու ենք հետամուտ, որովհետև մի շատ կարևոր բան պետք է մատնանշեմ այստեղ, պետական լիքը ծրագրեր կա այդպես, այո ծառեր են տնկում, նույն Վալեքս գրուպնա ծառեր տնկում, այսինքն ծառ տնկելը շատ հեշտ բան է, ոնց որ երեխա բերելը, այ հետո մեծացնելն է, հետևելն է, էլի կարևոր։ Երեխա բերելը հեշտ գործ չէ։ Չէ, ընդհանրապես որպես ֆիզիկական երևույթ, ընդ որ դուրս է գալիս, բայց մեծացնելն է կարևոր, այսինքն ծառը տնկելը շատ հեշտ է, հետամուտ լինելը, որ այդ ծառը չեն կտրելու, ջրելը եւ այլն։ Երկուսը չտնկեն 10-ը կտրեն։ Մենք նաեւ գոչ ենք անում բոլոր հանրային մարդկանց, ովքեր ուզում են այդ մեխանիզմի մեջ ներգրավեն, մեր տնկած այգին բաց է բոլորի համար, մենք մի ժամանակ նիս որոշում էինք անունը դնենք ազատ ուսանողի այգի, թող մարդիկ իրանք էլ իրանց վրա պարտականություն, մենք շաբաթ երկու անգամ գնում ջրում ենք, թող իրանք էլ կազմակերպեն, հաստատ բոլորը իրանց կօգնեն ջրելու process, այսինքն մի բան եթե անում ենք, հետամուտ լինենք մինչև վերջ հասցնենք։ Օյ, Եվ Ստեփանյան գրում է՝ «Պարոն Եղիա, դուք համենայն դեպս վիրտուալ կերպար եք եւ դրա համար էլ կասկածելի ձեր նման առեղծվածների չբացահայտումը արդեն իսկ վտանգ է. Հիշեցնենք Նայիրի Հունանյանին, որը ժամանակին ձեր նման ինչ-ինչ հարցերով բարձրաձայնելուց հետո հրահանգավորվել էր անցնել վճռական գործողությունների. Բնապահպանության նախարարությունը ստեղծված է արդեն իսկ լուծելու բազմահազար խնդիրներ. Խնդրում եմ երկու բառով ասեք, որն է ձեր գործունեության իմաստը և ով է հոգում ձեր առօրյա խնդիրները»։ Դրա պատասխանը հնչեց՝ «Ազատելով ձեզ հացի փող աշխատելու պրոբլեմից. Եթե այդպիսի բան չկա, ապա խնդրում եմ ասեք, ո՞նց եք ապրում և գոյատևում»։ Վերջին հատվածի պատասխանը հնչեց, առաջին հատվածին խնդրեմ։ Անդրադառնամ մի կարևոր բանի, որը շատ մեծ մաս ընկերներս գիտեն, ես ընդհակառակը, ես շատ ֆիզիկական մարդ եմ, ես ամբողջ օրը հանրային եմ, վազվզում եմ աճի ծախ, մարդկանց տեսնելով, ընդհանրապես սոցիալական ցանցերում շատ քիչ եմ լինում, իրոք ժամանակ չի լինում, պատկերացեք նույնիսկ ես, երբ որ մտա ինձ հարցրեցիք, ես չէի հասցրել նույնիսկ այսօրվա այս իվենտի հարցերը կարդալ, այո, այսինքն վիրտուալի ինձ ուղղակի հետաքրքիր ինքը ոնց է գնահատում, որ ես վիրտուալ մարդ եմ, միգուցե YouTube-ով շատ է տեսնում, դրա համար կարծում եմ ես վիրտուալ եմ, բայց ուզում եմ իմանալ, որ նաև ես փողոցում եմ YouTube-ով, YouTube-ով չեմ էլի մենակ, եթե տենց են գնահատում, հարցի երկրորդ մասը այն էր, որ բնապահպանության նախարարությունը ստեղծվել է բնությունը այդ գործը անելու համար, ես ուզում եմ ընկերոջը, ով հարցը տվել է, մի հատ թող բնապահպանության նախարարության ամբողջ աշխատանքային վատ եւ լավ առարկները մի հատ թող կարդա, թող ուսումնասիրի եւ ինքը հստակ իմանա իր հարցի պատասխանը եւ կտեսնե, որ այսօր Հայաստանում բնապահպանության նախարարությունը ինչքան գործելա, գործելա ի վատ բնության եւ ի վատ հայ ժողովրդի, մենք ոչ մի բացասական եզրակացություն չունենք, ոչ մի հանքի, ինչ հանքի լիցենզիա մտնում է դրական Հայաստանում, ոչ մի բացասական լիցենզիա չունենք հեքերի հետ կապված, այլ ինչ բնապահպանության նախարարության մասին է խոսքը։ Այստեղ դες ինչ թեժ քննարկում է ծավալվում, խնդրեմ։ Հենց հիմա։ Այո, Յոհան Արամյանը ինչ որ հարց է գրել, որի տակ բոլորը սկսել են ձեզ պաշտպանել, մի խոսքով։ Ինչ պաշտպան։ Այո, գրել է. Ես ձեր ակցենտից բան չեմ հասկանում։ Դուք հայերեն որտեղ եք սովորել։ Երևի հենց այդ տեղ են ձեր մեջ արտնացրել հայրենի ծառ ու թփի հանդեպսերը։ Իրականում դուք թքած ունեք հայրենիքի վրա, ձեզ փող ու մաքուր օդ է պետք։ Այնտեղ շատերը գրել են։ Ոչինչ, բայց ես Յոհանին մի բան ասեմ։ Ես հայրեն սովորել եմ Մղթերյա միաբանությունում, ես կոչ կանեմ քեզ Յոհան ջան, կաս մի հատ գրաբարի արևմտահայրենի եւ արևելահայրենի տեստ անենք միասին, նայենք ով կհաղթի ու նայի կհասկանաս մարդու արմատները ընդհանրապես որտեղ են։ Ի վերջո Եղիայի խոսքը կրկին հայերենը։ Եթե ինքը չի հասկանում, ուրեմն խնդիր իր մեջ է։ Լավ, ավարտվում է հաղորդումը, ժամանակը սպառվում է, մենք սպասում ենք վերջին անակնկալին, այո, որովհետեւ ուն կնդիրը խնդրել է, իսկ մենք չենք անտեսում իրենց խնդրանքները։ Բարդ է մի քիչ, բայց փորձեմ կարճ մի բան ասել, քանի որ ուն գրտիրը խնդրել է, ես էլ անգաշկանդ մարդ եմ իրականում։ Ձայնս բարձր է, բայց ոչինչ, շատ ավելի լավ, շատ ավելի լավ, խնդրեմ։
մի տուն կերկնամ ամեն դեպքում։ Հիմի էլ լրենք եղբայրք, հիմի էլ, երբ մեր թշնամին յուր սուրն է դրել, յուր օր հասական սուրը մեր գրծքին, ականչի դնում մեր լացուգոցին, ասացեք եղբայրք հայեր, ինչ անենք, հիմի էլ լրենք, ասացեք եղբայրք հայեր, ինչ անենք, հիմի էլ լրենք։ Շնորհակալ եմ, ես մրմնջում էի քթիրը, վախեցեք ես խանգարեմ, շատ շնորհակալ եմ։ Մեր հյուրներ Եղիան Ներսեսյանը հաջողություն, թեպետ Եղիան վիրտուալ մարդ չի իրականում, բայց կարող եք ձեր հարցերը, չէ՞, գուցե ուղղել։ Շնորհակալ եմ, հաջողություն, շնորհակալ եմ, որ մեր հրավերքը ընդունեցիք, ձեզ հաջողություն, լավ մնացեք։